Այս պահին հստակություն չկա, թե որ քարտեզն է հիմք ընդունվելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանագծման համար։ Այսօր կառավարության նիստից հետո ճեպազրույցի ընթացքում հայտարարեց անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Պաշտոնյան շեշտեց, իրավական հիմք ունի 20-ականների քարտեզը։ Քարտեզների միջև տարբերություն կա։ Եվ քարտեզ ասելով, երբ մենք ի նկատի ունենք իրավական հիմքով քարտեզը, միակ իրավական իրավաբանության կամ ընդհանուր առմամբ իրավական հիմք ունեցող հիմնական քարտեզը 20-ականների քարտեզն է, որը մի մաս ասում է 26 թվականը, մի մաս ասում է 29 թվականը։ Նույնիսկ այդ հարցում միասնական մոտեցում չկա, բայց հիմնական քարտեզը դա է։ Ըստ անվտանգության խորհրդի քարտուղարի, խորհրդային միության տարիներին սահմանագծման գործընթացը հենց 20-ականներին է սկսվել, եւ հետագայում ձևավորված քարտեզների հիմքը եղել է այդ թվականների քարտեզը։ Խորհրդային միության տարիների առաջին դեմարկացիայի գործընթաց հենց 20-ականներին է սկսվել, 26-27-ին, որ ավարտվել է 29-ին, և դրանից հետո քարտեզները, հետագայում ձևավորված քարտեզների հիմքը եղել է հենց այդ թվականների քարտեզը։ Անցած շաբաթ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն էր անդրադարձել հայ-ադրբեջանական սահմանազատման խնդիրներին, հայտարարելով, որ առանց Ռուսաստանի մասնակցության հնարավոր չէ ոչինչ անել, ասացը բացատրել այն հանգամանքով, որ խորհրդային միության քարտեզները ռուսական բանակի գլխավոր շտաբում են։ Անվտանգության խորհրդի քարտուղարը նշեց, որ հայկական կողմի համար որևէ խանգարող հանգամանք չկա սահմանազատման ման ու սահմանագծման գործընթաց սկսելու համար։ Սպասում ենք դրական ազդակ այդ մասով Ադրբեջանից, կարծես թե սեպտեմբերին մակում նրանք այդպիսի հայտարարություն արել են, բայց մենք չենք կարողանում այս մասով առաջ գնալ։ Ազգային արխիվի նախկին տնօրեն Ամատունի Վիրաբյանն ասում է, տեղյակ չէ արդյոք 29 թվականի քարտեզ կա Ռուսաստանի գլխավոր շտաբում, թե ոչ, իրեն էլ նման քարտեզ հայտնի չէ։ Ենթադրում է, որ անվտանգության խորհրդի քարտուղարը նկատի ունի Հայաստանի ու Ադրբեջանի միջև եղած 20-ական թվականների վարչական բաժանումը։ Գյուղերի փոխանակումը արդեն տեղի էր ունեցել, 3 գյուղեր Ադրբեջանից Մեղրիի շրջանում անցել էին Հայաստանի, Նյուլավին ևս 2 գյուղեր, իսկ Կապանում 21 գյուղեր անցել էին Ադրբեջանին։ Նախճիվանի տարածաշրջանում ըստ կարգի պայմանագրի 5-6 գյուղեր, որոնցից մի քանիսը շատ մանր էին, մեծ էին Սուլթանբեկը, Նորադիսը, Օղբինը, դրանք ըստ կարգի պայմանագրով պետք է լինեին Նախճավանի կազմում, բայց գտնվում էին Հայաստանի կազմում։ Նախճավանը դրանց նկատմամբ պահանջ ներկայացրել, սակայն դրանք անդրկենտ գործկոմի որոշմամբ մնացին Հայաստանի կազմում։ Քարտեզագետ Ռուբեն Գալչյանը տեղեկություն ունի, որ խորհրդային միության գլխավոր շտաբը քարտեզները կազմել 1923 և 1929 թվականներին, թե դրանք ինչ տեսք ունեն, ասում է հայտնի չէ։ Գիտի, որ հայկական կողմին մինչ այս պահը այդ քարտեզների օրինակները չի տրվել, միայն սովետական հանրագիտարանում է այդ թվականների քարտեզ հրապարակվել։ Միած եզրակացությունը կարող է այն լինել, որ այս քարտեզը, որ 1926 թվի սովետական հանրագիտարանի մեջ է հրատարակված, նման է ժամանակվա 23 թվականի զինվորական շտաբի քարտեզին։ Եթե այդպես է, այս քարտեզի վրա արդեն այդ բոլոր տարածքները, որ ապագայում տրվել են Ադրբեջանի, նշված են Հայաստանի տարածքում, ինչպեսին է օրինակ Արձվաշենը, ինչպեսին է օրինակ Իրալ լճերը, Կապանի օդակայանի տարածքը, և ամենակարևորը, այս քարտեզում անկլավներ գոյություն չունեն։ Հայաստանի տարածքը ամբողջովին Հայաստանին է, ոչ մի անկլավ չկա։ Ըստ սովետական հանրագիտարանում հրապարակված քարտեզի շուրնուխը ամբողջովին Հայաստանի տարածքում է, 2 կիլոմետր խորությամբ։ Հայաստանի տարածքում է նաև Գորիս-Կապան ճանապարհի Ադրբեջանի վերահսկողության տակ անցած 21 կիլոմետր հատվածը, ասում է քարտեզագետը։ Գալչյանի ներկայացմամբ այդ քարտեզը Հայաստանի համար ավելի ձեռնտու է, բացատրում է 26 թվականից հետո Ադրբեջանին Հայաստանից ավելի քան 1500 քառակուսի կիլոմետր տարածք է տրվել։ Հենց այդ բոլոր տարածքներն են, սրանք ալ լճերն են, Կապանի շրջանն է, Շուրնուխի շրջանը, Իշխանասարի շրջանն է, այս բոլորը ներառում են այդ շրջանի քարտեզների։ Իսկ 70-ական թվականների քարտեզներով ըստ մասնագետի պատերազմից հետո ստեղծված իրավիճակն է, միայն այն փոփոխությամբ, որ դրանց համաձայն Ադրբեջանը պետք է իր զինուժը հետ քաշի Սոտկի և Սև լճի տարածքից, ուր սահմանը հատել է մոտ 5 ամիս առաջ,